օգնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Գործողությունները ինչ է լինելու, ինչ է կարգգալու եւ ինչ ասելիք ունեք, իշխանությունը այսօր հայտարարեց ընտրություն չի լինելու, որոշում կայացնող իրենք են, օրակարգ թելադրող իրենք են, հայ-թուրքական բարեկամությունը մերձենում է, Ստեփանակերտում դրոշ բարձրացնելու ակնկալիքները Ալիևի մեծանում են, գերիների հարցը շարունակում է մնալ նույն կերպ եւ այլն, ունենք այն ինչ որ ունենք եւ թուրքը դանդաղ սկզբում թվում էր դանդաղ, բայց հիմա շատ արագ մոտենում է Երևանին, ինչպես ասում էր Արմեն Գրիգորյանը, նույն ինքը իմ այսօրվա հյուրը, երևանցիները չեն սթափվում, թեպետ Սմերջը մոտենում է Կասկադի հարևանությամբ գտնվող, մերձակայքում գտնվող սրճարանների սեղանին։ Այո, երկու ամիս անցավ, կարող եմ հաստատել, որ ես ճիշտ էի, 100%։ Երրորդ ամիս արդեն։ Երրորդ ամիսն է, ներողություն արդեն։ Ես 100% ճիշտ էի, ուրեմն ոնց որ բաստուրմա կտրել է, դա միջայլոց է թուրքական ստիլն է։ Իրանք մի կտոր վերցնում են, յուրացնում են, նոր անցնում են առաջ։ Բաստուրմա կտրելու պես իրանք կտրում են մեր հայրենիքից ամեն օր։ Ու դրանում իհարկե առաջերտին մեղավոր են իշխանությունները եւ երկրորդ հերթին մեղավոր է Հայաստանի բնակչությունը, հայաստանցիները։ Ես մեղադրում եմ դրանում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, որովհետև եթե մենք լուծեինք դավաճան իշխանությունների հարցը դեռևս նոյեմբերի 10-ին, այսօր մենք այս խնդիրները չենք ունենա, այսօր մենք թիզ մեր հայրենիքը չենք հանձնի, բայց ոնց որ եւ ասում եի ես, 9-րդ մասիվի ժողովուրդը թքած ունի Աբովյանի ժողովրդի վրա, մինչև թուրքերը չգան 9-րդ մասիվ չմտնեն։ Մտնում են թուրքերի 9-րդ մասիվ, 8-րդ մասիվի ժողովուրդը թքած ունի 9-րդ մասիվի ժողովրդի վրա։ Այդտենց չի։ Շուրնոխն ու Որոտանը կտոր կտրեցին, մեկը ձեն չհանեց։ Հիմա հարցը կակնացա ուրիշ գյուղերը, չէ՞։ Տիգրանաշենը, ու այս վերջի մոռացա կներեք գյուղի անունը։ Չէ, Քյարքին Տիգրանաշենն է։ Երեք, պես 2 օր առաջ որ գյուղի կողքն էին GPS-ով սկսել բան, կտոր կտրտել։ Հիմա այդ գյուղի ժողովուրդն է ոտքի կանգնել, բայց դրա վրա թքած ունեն կողքի գյուղի ժողովուրդները։ Հիմա ինչ ասես կենտրոնի, Երևանի կենտրոնի ժողովրդի մասին։ Պետք է իսկականից գան մտնեն կենտրոն։ Սպասեն թուրքերին, ինչ պիտի ասեն։ Թուրքերին սպասելու վերաբերյալ ես այս ամիսների ընթացքում հասկացա, որ լիքը մարդ կա, մեծ հաճույքով սպասում է թուրքերին։ Հատկապես ով որ բիզնես ունի։ Պարզվեց, որ իրոք անհայրենիք, անազգ մարդկանց քանակը Հայաստանում հասել է կրիտիկական։ Դες դա եղել է տենց։ Երևի մենք ենք մեղավոր, ասենք ես եմ մեղավոր իմ սպասումներով, որ ես սպասում էի, որ մարդիկ հայերը, դե մենք չէ հինավուրց ազգ ենք, հպարտ ազգ ենք, Սովորովի տատը հայ է եղել վերջով, Իշեցեցին Լեյկի Խնձորեսկի մասին է խոսքը։ Այո, կներեք, այո։ Այդա Պապոյանի։ Այո, Խնձորեսկի մասին էր խոսքը, որ հայերը թույլ չեն տա, որ իրանցով իշխեն դավաճանները։ Չէ, դա տես չի։ Շատ լավ է թույլ են տալիս։ Հիմա նայեք ապագայի վերաբերյալ։ Ռուսաստանը թքած ունի նրա վրա, թե ինչ է երեք որոշել իմ քայլը։ Ռուսաստանը 2 օր առաջ Ռոբերտ Քոչարյանի շուրթերով հայտարարեց, որ լինելու է ընտրություններ 2 բևեռային, այդ Ռուսաստանն է հայտարարել։ Ինչ եք այդպես մտածում։ Եվ համոզված եմ, Քոչարյանը թռնում է Մոսկվա, մի 2 օր հետո ինտերվյու տալիս Սպուտնիկին։ Հիմա ապացուցեմ ինչեմ ես ճիշտ։ Ասեք։ Դրա հետ մեկտեղ, ինչպես հայտնում են ռուսական լրատվամիջոցները, Ռոբերտ Սիտրակովիչ Քոչարյանին ներկայացրած է պլան Հայաստանի տնտեսական զարգացմանը, ընդ որում մարզ առմատ, չէ, այդ ինչ է նշանակում։ Այդ նշանակում է, ուրեմն լսեք հայեր, 5 տարվա ընթացքում ձեզ այսքան փող ենք տալու, այս մարզին այսքան ենք տալու, այս մարզին այսքան ենք տալու, այն մարզին այսքան ենք տալու։ Բացի դրանից, այդ տնտեսական զարգացման
պլանի մեջ կար նաև հայկական բանակի վերաձևավորումը, բարելավումը եւ ուժեղացումը։ Այդ ինչ է նշանակում, թարգմանեմ։ Ուրեմն լսեք, մենք ձեր բանակին կտանք այսքան զենք։ Ու դե չգիտեմ, այդտեղ փողը հետո կուզեն թե չէ, այս տերևույթին չեն ուզի։ Հիմա թարգմանեմ ընդհանուր այդ ինչ է նշանակում։ Եթե երկրի ղեկավարը լինի Ռոբերտ Սիտրակովիչ Քոչարյանը, դուք հայեր ստանալու եք այսքան փող։ Այս մարզը այսքան, այս մարզը այսքան, այս մարզը այսքան։ Իմանալով Հայաստանի Հանրապետության ընտրողներին ես 99.9%-ով կարող եմ ասել, վազելով գնալու եմ ու ընտրել Ռոբերտ Սիտրակովիչ Քոչարյանին։ Ինչ եք ասում։ 100%։ Դուք որտեղ եք ապրում, մի բացեք այդ պլանը, նայեք կոնկրետ այդ ձեր այդ ապրելատեղին ինչքան փող են տալու։ Հիմա մարդկանց ուղեղը ո՞նց է կազմած, ոնց որ 18 թվականներ Նիկոլ ինչով դարավ։ Ասեց ես իրանցից կոպեկ առ կոպեկ, չէ, կառնեմ, բոլորիդ կբաժանեմ։ Այս իդիոտները նստեցին, հաշվեցին ով ինչքան է տարե, բաժանեցին 3 միլիոնի, հասկացան իրենց փայն ինչքան է, մինչև հիմա սպասում են իրենց դուրը երբ են զանգելու այդ փողը տան։ Դեգեներատ էլի։ Հիմա նույն պրինցիպով իրենց գլխին էլի սարքելու են։ Այս ասելու են դուք ինչքան փող եք ստանալու։ Դե չեն ասում իրանցից կվերցնենք կտանք, ով ումից է վերցնելու։ Ամբողջ աշխարհում ուրեմն 10%-ից ավել չի եղել կոռուպցիոն այդ քեշբեքերը։ Չի եղել այդպես բան։ Հետևաբար, եթե Ռուսաստանը այդպես պլաններ ունի, Ռուսաստանը թքած ունի, թե Նիկոլ Փաշինյանը կամ այդ իր մանկապարտեզը ինչ որոշում է կայացրել։ Այդ որոշումը Բայց իրենք պիտի որոշեն, չէ՞ արտահերթ ընտրությունները։ Այդ միած զանգով կարվի։ Երբ որ ժամանակը կգա, հա, կզանգեն։ Կարող ասի, չէ, զանգին չպատասխանի, ասենք դրա փոխարեն Երևանը ռմբակոծեն թուրքերը, ասի հայտո ինչ, ռմբակոծում եք, ռմբակոծեք։ Չէ, Երևանը թուրքերը չեն ռմբակոծում, որտեղ կարող է ռուսները ջղայնանան, որտեղ մենք այդ ռմբակոծելուն ոչ մի բան չունենք հակադրելու։ Ուրեմն երբ որ կգա ժամանակը, կզանգի կասեն, слышь, Коля, у тебя выборы, ու կասեն օրը։ Ես ինչքան գիտեմ, չեմ կարող 100% ասել, բայց այն օթումսս կախված լուրերով մայիս ամսին։ Հիմա ապրենք տեսնենք, այսօր փետրվարի քանիսն է, 8-ը։ Կանխատեսումների մեջ դուք ոնց եք ստացվում։ Ես ստացվում է, կանխատեսում չի։ Չէ, դե տրամաբանական շղթայով կամ ձեր տրամաբանական։ Սա ոչ ստույգ հաստերի համադրությամբ։ Չէ, սա ինֆո է։ Ոչ ստույգ, որտեղ օրը նշանակած չի, ինֆորմացիա է, ընդ որում մի քանի տեղից, որ լինելու է մայիսին, որովհետև այո, ժամանակ չկա։ Ռոբերտ Քոչարյանն է, հասկացավ, որ Վազգեն Մանուկյան պրոյեկտը չաշխատեց, դե չաշխատեց։ Ես ինչ արած մեծ կյանքով եմ վերաբերվում պարոն Մանուկյանին, շու վատ բան չեմ կարող ասեմ։ Բայց դե հիմա չաշխատեց այդ պրոյեկտը, հա, եկեք իբրև փաստենք։ Հետևաբար Մոսկվայում ընդունվել էր որոշում, որ Ռոբերտ Սետրակովիչը ինքը կգնա ու ասես չէ, երկու բևեռային ընտրություն։ Դե մի բևեռը ինքն է, մյուս բևեռը դե արդեն խնդալու է մյուս բևեռը։ Այն մյուս բևեռն է կանի այն ինչ որ իրան կզանգեն, ընդ որում Պուտինը չի զանգելու։ Ասենք Պուտինի բանը աշխատակազմի ղեկավարի 3-րդ օգնականի 4-րդ խորհրդականը։ Դե այդպես որ Պուտինի զանգելով էր թող շուտ զանգարեր, ասել Փաշինյան հրաժարվի գնա։ Այո, էլ ինչ անի։ Հա։ Էլ ինչ անի Պուտինը ձեր համար։ Չէ, մի րոպե։ Ուրեմն հասարակ ինչ որ Պուտինը անում է, մեր համար չի անում։ Առաջին հերթին իր համար է, հետո մեր համար է։ Նոյեմբերից մարդիկ ասել էին. «Կարակ հանեք այս դեբիլին, հանեք»։ Չեք կարա, մեզ ձեռ է տալիս։ Մենք ինչ ասում ենք ինքը անում է։ Դա հիմա էլ ձեռ չի տալիս, էլ ձեռ չի տա իրենց։ Չէ, հիմա էլ ձեռ չի տալիս, երևում է ուրիշ պլաններ կա։ Մեկ, հետո դեբիլին շուրտի աներ արեց, հա, նո կուլտուրական բանով խոսալով, մավր сделал свое дело, մավր может уходить։ Всё, արդեն պետք չի։ Հետո բան արդեն ներվայնացնում է, էլի սկսել են հա, իրանց, ինչ չէ։ Էլի սկսել է հակառուսական քարոզ, մարոզ, բան, ինչ որ տես բաներ, այն չէ՞ իրա սյավկեքը փող են ստացել թազա
բանը, դե 20 միլիոնը USA ID 20 միլիոնը դարձրել են 100 միլիոն։ Չէ, պարտքերը եկեք մի հատ ճիշտ հասկանանք։ Պարտքերը իրանք ավելացրել են մեր վզին կախելով։ Իսկ իրանք փողը ավելացել է 5 անգամ։ Կոնկրետ գրպանակը։ Չէ, եւ USAID-ին ամեն տարի ստանում էր 20 միլիոն, այս տարի Բայդենի ընտրությունից հետո դարել է 100 միլիոն։ Դրա համար սկսել են հաճ ալելի այդ հակառուսականները։ Ուզում եմ ասեմ, երեք մի հատ խոսակցություն եմ ունեցել գիշերը, վաղաբոր ճիշտն ասած ներվայնացած եմ մինչև հիմա։ Խնայից եմ նյարդերը, Չեմ կարա։ Իշխանափոխություն կա։ Ես դες ասեմ 20 տարի կինո եմ աշխատելուց հետո իմ նյարդերը անսահման են, անսահման։ Ոստը ես կարամ չխնայեմ, էլի, ինքը չի սպառվում։ Դերասանները դες անտանելի։ Ոչ միայն դերասանները, հա։ Լավ։ Ձեզ ասեմ դերասանների հետ համեմատ ասենք այդ իմ քայլական ֆեյքերը ոնց որ բանալն է մանգապարտեզի երեխա իրանց վիրավորանքներով բաներ ինձ ճիշտ ասած ես զվարճացնում են որտեվ դաժե վիրավորել չեք կարող մի բա այդ փողը որ ստանում եք գոնե մի քիչ գործ արեք ասես չի լինի ինչ էի ուզում ասի Պես մեկ իզ չեմ խանգարում են Չխանգարում եք Ինչ էի ուզում ասեի, ընտրությունները լինելու է իմ կարծիքով մայիսին, համենայն դեպս դեռ սենց է որոշվել Նիկոլ էլ պետք չի, հետևապես ուզում եմ ասեմ, երևի շարունակելով պարոն Ախոյանի խոսակցությունը, որ մտա լսեցի, ու հաստատելով, ուրեմն եկեք մի հատ էլ ֆիքսենք, էլի։ Այսօրվա իշխանության մի մասը, այդ վերնախավը, իրանք դավաճաններ են, պետական դավաճան են։ Դեբիլ չեն, անիմաստ չեն, անկիրք չեն, դեգեներատ չեն, չէ, էդ էլ են, բայց իրանք դավաճան են, то есть իրանք այս պետությունը դավաճանել են, իրանք ձեռքերի վրա արյուն կա, Եվ իրանց պատճառով մենք ունենք 5000-ից ավել զոհ, իրանց պատճառով, ընդորում ոչ միայն քաղաքական իշխանությունն է դավաճան, նաև զինվորական իշխանությունն է դավաճան, որոնց որ հիմա առնում են շատ էժանագին ձևով պաշտոններ բաժանելով, դա Շատ, չէ, ես վիրավորված եմ ճիշտն ասած, զարմացած չեմ, որովհետև ես փաստորեն մի երկրի քաղաքացի եմ, որոնց գեներալներին, զինվորականներին կարելի է կաշառել Դիշովի պաշտոններով, Դիշովի, ու դա հայ սպաեր են, իրանք անվանում են հայ սպա, դրանից ավելի վիրավորական բան ես երևի չեմ տեսել իմ կյանքում, երկրորդը, Բոլոր նրանք, ով որ սաթարում են այս դավաճաններին, դա բոլոր նախարարներն են, փոխնախարարներն են, պատգամավորներն են, պատգամավորների օգնականներն են։ Քնիչները, դատախազները։ Չեմ հասել, հերթով գալիս եմ։ Դատախազները բոլոր, այսպես վերևից ներքև, քննչական կոմիտեի աշխատողները, ընդե կա ՀԿՑ, ՉՄԿՑ, չէ՞ բան, այսպես վերևից ներքև, ոստիկանները ցուցակով Վերևից ներքև ում են բաստով է պետական աշխատողները ձեզ սենց ասեմ նույնիսկ եթե դուք ասենք մշակույթի նախարարությունում եք աշխատում կամ սոցապում այդ մարդիկ որ աշխատում են ասում են այ մարդ ես դրա հետ ինչ կապ ունեմ չէ կապ ունեք դուք աշխատում եք դավաճանների իշխանության օրոք Դուք կոչվում եք, որ հիմա չքրվեն, ասեմ կոլաբորացիոնիստ բառը ներողություն։ Այդ Google արեք, մտեք տեսեք ով է։ Ասել են մի հատ է ասել։ Ուրեմն երկրորդ համաշխարհային պատերազմից հետո Դեգոլի օրոք կոլաբորացիոնիստներին, որոնք որ օգնել էին Վիշիի կառավարությանը որը որ Հիտլերամետ կառավարություն էր, ուրեմն իրանց բոլորին գլուխները թրաշեցին, մերկացրեցին
եւ տարան Ֆրանսիայի գյուղերի եւ քաղաքների միջով անցկացրեցին։ Մեր չեն էլ գյուղացիների մա տանեն ասեք Սիսյան ինչ որ գյուղում իմ քայլականներին կամ դատախազի մաներն այդպես քայլեցնեն մեկ։ Ընդհակառակը, ես փողը կծախսեի, կաներեք բանը կտա, տոմսը կծախեի, որտե բա համինն է, բա Սիսյանցին ինչու ուրախանա։ Գյուղը հայցաններ կհրավիրեի հատուկ Հա, կնկարեի, YouTube-ում կգցեի, որովհետև այդ մարդկանց ուրեմն մերկ եւ թրաշած գլուխներով ազգս պետք է տեսնի, այդ վիդեոն պետք է լինի։ Դուք ձեր երեխեքով, ձեր ծնողներով դուք պետք է իմանաք, որ դուք դավաճանին սաթարող եք։ Չկա ձեզ ներում, չկա։ Ու չի լինելու ձեզ ներում։ Դուք դուք լիքը մարդ երեխա է, չէ՞ մեծացրեմ։ Օրինակ որ երեխան փոքր է, պամպերսներով է։ Ոնց եք հասկանում, որ երեխան կակաշկի արե։ Մալադեց, հոտ է գալիս։ Երեկվանից հանրապետությունում հոտ է կայնած։ Երեկվանից թե վաղուց։ Չէ, երեկվանից։ Երեք երեխեքը վախեցան, որ ընտրություններ կլինի։ Կգա Ռոբերտ Դյադյան, իրանց կանի բոբո։ Ասելա չեմ անի, իմ մեր մեծ հարցազրույցի ժամանակ ասեց շատ մի վախեցեք, չեմ անի, դրանով ասեց վախեցնում եմ, բայց ես այդպես չի մերկացնի եւ գյուղերով չի պտտացնի։ Գուցե ձեզ կփոխանցի այդ գործը։ Էդ է մասը։ Հա, ձեզ կարող է ինքը չանի։ Հա, ձեզ Ոչ ջան, մեծ մարդ եք։ Ասма դուք ընիկ չէի կանի։ Ես դες սենց ասեմ, դաժե նշանակություն չունի, որ իրա վրա չգիտեմ քրեական գործեր են, սրանք բաց է, որ ոչ մի գործը տենց է չկարացան բան անեն, ես շատ խնդալու եմ։ Ես լրիվ դեբիլ եմ, էլի։ Նշանակություն չունի, որ այս ամբողջ ընթացքում Պաչեմուտա ազգի թշնամի Ռոբերտ Քոչարյանն էր, բայց ասենք ոչ Սերժ Սարգսյանը կամ ուրիշները, ասենք Լևոն Տեր-Պետրոսյանը, չէ, էլի կոնկրետ Ռոբերտ Քոչարյանը։ Նա է ազատագրել, չէ, Արցախը դրա համար։ Հա։ Ազատագրողը չէ թշնամին։ Հա, իհարկե։ Ոչ թե։ То есть դասալիկ վախկոտ տվարները հիմի բան են, ազատագրողի են, էլի։ Դատում այդ շատ խնդալու է։ Դրա համար կապ չունի ինչ ասել Ռոբերտ Քոչարյանը։ Լիքը մարդ, ու ինչ այլոց ասեմ, այդ ընտրությունները ինչքան չգնաք, այնքան դուք վատացնում եք հանրապետության վիճակը, այն իմաստով, որ Բայց ընտրությունով իրաց ճանապարհեն, թե պիտի այսպես պրոստ դրա վրա այսպես ճանապարհեն։ Նայեք, ընտրությունը լինելու է, ընչի, որտեվ ռուսները տենց են որոշել։ Իսկ քանի որ մենք մի կացորդ ենք Ռուսաստանի, ընդ որում ինձ որոշ գործիչներ զայրացած ասում են, «Էս եք ուզում», չհասկացա, ով մենք եք այդ ուզում։ Ով էս երկրի ինքնիշխանությունը ծխեց, տրակացրեց, զրոյացրեց։ Ես։ Թե միգուցե դուք ձեր պարտվելով, ձեր դավաճանելով, ով Հայաստանից սարքեց Ռուսաստանի կցորդ։ Այդ ամենախնդալուն է, ամենաարևելամետ խմբակցությունը։ Այդ որը որ իշխանությանը դավաճանելով Հայաստանի Հանրապետությունը, Թուրքին ծախելով, մեր երեխեքի արունը դուք ձեռի հետ, как побочный эффект, ոչնչացրեցիք նաև Հայաստանի իշխանությունը մոտակա մի քանի տարով։ Դրա համար այսօր այդ ձեզ թվում է, թե դուք նախարար եք, փոխնախարար եք, դուք դաժե ժեկի պետք չեք։ Որովհետև այսօր բոլոր հարցերը եւ ամենակարևոր մեր անվտանգության հարցը լուծում են ռուսները։ Բա ով լուծի։ Ձեր նշանակած այդ ղզիկ գեներալները իրանք սկի իրանց արունն են սկսել ծախել։ Տեսեք, հարցեր են պարոն Գրիգորյան մեզ ուղում, ինչ կասեք Ազատություն ռադիոկայանի մասին, ինչ գործունեություն է ծավալում, այստեղ իրենք որակավորում են, ես չգիտեմ արժեթը հրապարակեմ թե չէ, եւ նաեւ հանրային հեռուստաընկերության մասին, որ հետեւողականներն թուրքական, Թուրքիայական քաղաքականությունն են այստեղ տարածում, հայ-թուրքական եւ այլն եւ այլն։ Համեկը շատ եմ սիրում։ Ես չեմ հետևում, դրա համար ձեր կարծիքն է։ Ես չեմ հետևում։ Ես հեռուստատեսություն չունեմ 2000 հեռուստացույց, չէ, հեռուստատեսություն ունեմ, ոչ չունեմ։
խոլը Ունեք, բայց չեք միացնում։ Չէ, ես այդ receiver-ը, այդ որ անտենային ես կրում, ես այդ չունեմ։ 2017 թվականին դա հանձնել եմ հետ։ Ես իմ մոտ հեռուստացույց ինքը մոնիտոր է։ Ես իրանով կինո եմ նայում, բան, այդպես բաներ եմ անում։ Համեկը շատ եմ սիրում, որովհետև եթե Կալչակը ասել է բանը, չէ, հերթակա քաղաքը գրավելուց Nitrogetsի Кучеров проститутки актеров, они всегда служат власти. Ըստ կարելի է ավելացնել еще Nitrogetsի первый канал армянского телевидения. Они всегда служат власти. То есть Кучера, проститутки, актеры и первый канал. Ինչ власть։ Հա, այսինքն մենք ուրիշ իշխանություն։ Դուք ընդհանուր պատկերը լավ չեք տեսնում։ Հասկացա։ Հմեկը միշտ ծառայում է իշխանությանը։ Հասկացա, Հիմի կապ չունի Թուրքիա։ Թուրքեն, Պապուասեն, թե Մոզամբիկցի են, իրանք ծառայելու են իշխանությանը։ Հիմա այսօր մեր մոտ պրոթուրքական իշխանությունը։ Պրոթուրքական իշխանությունը հրամանը տվել է, որ մենք պետք է զզվելի բառ է, քիրվայանանք թուրքերի հետ, то есть ուրեմն կրվելուց հետո թուրքերը ստիպում են, որ մենք բարի հարևանական հարաբերություններ ունենանք։ Ավելի ճիշտ է, բարի դրացիականն է ավելի ճիշտ է։ Այդ բարթային համար ոչ շմ դրանից ունենանք հա թուրքերի եւ բան ադրբեջանցիների հետ։ Ճիշտ է, ճիշտ է։ Հմեկն էլ դրեմ մի խոմ չի գով։ Ես սպասում եմ, երբ է հմեկը թուրքական սերիալ ցույց տալու։ Ես սպասում եմ։ Համոզված եմ, որ հիմա գնում են բանակցություններ, որ առնեն։ Քիթս կտրեմ։ Դեռ շատ լավ գիտեմ, էլի։ Ոնց են իրանք մտածում, աշխատում։ Չնայած ձեզ ասեմ, դե հին հմեկից մարդ չի մնացել։ Նրանք էլ մի բան չեն, բայց ես լրիվ սարսափ է, էլի։ Հա, իմ ինչ այլոց ասեմ, դուք էլ եք դատվելու։ Ես կդատեի, չգիտեմ, հետո դատախազները կգտնի թե չէ։ Ընդ որում կդատեի անբարոյականության համար։ Եվ դուք դատելու եք, թե մերկացնել գլուխները ուզելու Սյունիքի գյուղերով մեկ։ Իմիջիայլոց գյուղը որտեղ է գյուղերը։ Որ գյուղեր են հետաքրքիր։ Օրինակ ես շուրմուխով կտանեի, չէ, այ հենց այդ սահմանամերձ, այդ շուրմուխով, այդ սահմանով, այսպես կտանեի։ Էսյանից հայկական դրոշը, էսյանից բան ադրբեջանական, իրանքի այսպես մեջտեղով մերկ ու թրաշած գլուխներով։ Իմ կարծիքով արտակարգ տեսարան է։ Ես տեսել եմ այդ, ես տեսնում եմ էլի տեսարաններ։ Շատ կուզենայի մնացածներ տեսնեին։ Մի բան է վերջում ասեմ, կարող եք, չգիտեմ, կամ վերջացնել հարցազրույցը կամ հարց տալ։ Նայեք ինչ կատարվեց նոյեմբերի 9-ից հետո, երբ որ մեզ դավաճանեցին, երբ որ իշխանությունը դավաճանեց բանակը, եւ ես պնդում եմ, որ բանակը չի պարտվել, այդ որ նայեք, եթե ուշադիր նայեք ինտերվյուները, այսօր մենակ իշխանավորներն են ասում, մեր բանակը պարտվել է։ Եվ զինվորական գեներալներն են ասում, մեր բանակը պարտվել է։ Ուրեմն մեր բանակը չի պարտվել։ Մեր բանակը դավաճանվել է։ Ուրեմն որ մենք պարտվել ենք, ասում են մենակ մեր իշխանավորները, եւ որ մենք հաղթել ենք, ասում են մենակ Ադրբեջանի ԶԼՄ-ները։ То есть մեր իշխանավորները ու Ադրբեջանի ԶԼՄ-ներն են մի կարծիքի։ Ուրեմն բոլոր նորմալ մարդիկ են կարծիքի են, որ մեզ դավաճանել են։ Այդ դավաճանելուց հետո Հայաստանի Հանրապետության քաղաքացիները մինչև այսօր փետրվարի 8-ն է, չէ՞, նոյեմբերի 10-ից մինչև փետրվարի 8-ը հանդուրժում են դավաճաններին իշխանության։ Ասենց խայտարակություն, համաշխարհային խայտարակություն։ Ես չգիտեմ ուրիշ ազգերում կար թե չկար։ Պարոն Աշոտյանն էր նկատի ասում է հնարավոր է մենք այդպես մնանք որպես դավաճանին հանդուրժող միակ։ Մենք արդեն մնացել ենք, առողջություն ձեզ։ Մենք արդեն դա այդքանն էլ ճիշտ չէր ասում ողորմածիկ տատս։ Մենք արդեն քանի ամիս է հանդուրժել ենք դավաճանին ի իշխանություն։ Ես ասել եմ, ել եմ ասում, բոլորից շատ հիմա վախենում եմ զանգերից Մոսկվայից։ Դե այնտեղ էլ շատ ընկերներ բաներ ունեն, հայ, ոչ հայ։ Բոլորը շատ վախենում են, որ իրանք է զանգարում։ Որտեվ ամաչում եմ հետները խոսամ։ Ամաչում եմ։ Որտեվ այնց առհամարանքով, որ իրանք խոսում են
Հայաստանի Հանրապետության մասին իբրև պետություն երբեք չի եղել։ Ռուս ընկերները։ Հա, երբեք։ Որտեվ այլևս մենք ապացուցեցինք, որ մենք պետություն չենք, եւ ոնց որ ես հասկանում եմ, մենք երևի իրավունք է չունենք ինքնիշխան պետություն ունենանք, եթե սենց է։ Դե չունենք էլ, ճիշտն ասած, հիմա կապ չունի մենք ինչ եք մտածում, ինքնիշխան պետություն չունենք։ Բայց ես շատ ուրախ եմ, օրինակ, որ ամսի 28-ին դուրս եկան 2000 հոգի մարդ, ես կարծում եմ, որ էլի դուրս կգան, ասենք մարդիկ, որոնք որ հիվանդ են, այստեղ չեն, ինչ իրոք օբյեկտիվ պատճառներով չեն կարողացել դուրս գալ, հետևապես ես կարծում եմ, որ մի քանի հազար հոգի գոնե այս հողի վրա կան նորմալ հայեր, այդ քիչ չի իմ համար, բայց գոնե մենք կանք, ես համարում եմ, որ դա շատ կարևոր է վաղվա Հայաստանը կառուցելու համար, իսկ որ վաղվա Հայաստանը մենք կառուցենք, ասենք ես մեկը, կապ չունի ինչ բնակավարում, ինչ որ լավ գիտեմ, ասենք ես կինո լավ գիտեմ, կինո եմ թեկուս, ես դրանում համոզված եմ և այդ իմաստով ես շատ օպտիմիստորեն եմ տրամադրված, իրոք լուրջ եմ ասում, և մեծ եռանդով, իսկ ով որ այսօր Զվարթնոց օդանավակայանը գրոհում է, ոնց որ թուրքերը Շուշին, թող շարունակեն գրոհել, ես օրինակ դեմ չեմ, գնացեք ախպերեմ, գնացեք մենք կմնանք այն մարդկանցով, ով որ ստեղ չնայած ոչ մի բանի ուզում է երկիր կառուցի, այս պետական փլատակների վրա, Սա էդ է ուզում ասել։ Հանրահավաք է սպասվում, 18-ին հետո ասեցինք տեղափոխենք 20, դե մինչև մինչ այդ օր ավելի հստակ կլինի։ Մասնակցելու եք թե ոչ եւ ինչ կոչ կանեք։ Միանում եմ պարոն Արագած Ախոյանի ասացին, որտեղ 2 հոգի պահանջեց Նիկոլի գնալը, ես երրորդն եմ ելնելու։ Իսկի չեմ հետաքրքրվել այդ ով է անում 18-ի 20-ին։ Տոլի դաշնակներն են, տուլ 17, չնայած 17-ը մի չկա։ Մի խոսքով կապ չունի ով է անում։ 20-ին կանեն, 25-ը գնամ, 16-ին կանեն, 16-ին կգնամ։ Շատ լավ, նոր հայահավաքը լինի թե ոչ։ Չի բացառ։ Ես կազմ կոմիտեի չեմ հայահավաքի, չեմ կարող ասել, դեռ չկա պլան է, հայահավաքը կոչ կանեք կմասնակցեք։ Միանշանակ։ Իմ հյուրն էր պրոդյուսեր Արմեն Գրիգորյանը, տեսակ, պարոն Գրիգորյան, ես ճիշտ Ես հպարտանում եմ ձեզանով։ Ես գիտեի, որ վերջում դուք դա կասեք։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։ Շնորհակալություն։